Հասցրու, հարցրու։ Ահա։ Տիկին Ալիսան։ Էստեղ էդի չեմ կարող ժամանակ։ Իհարկե գիտեմ։ Ես մանրամասները իհարկե չգիտեմ, բայց առաջին իսկ օրվանից ես գիտեի, որ Մարկեսն էլ երկար չի մնալու։ Ինչի՞։ Որովհետև Անիի հետ ժամանակին նշանված ա եղել։ Այ տղա, հացդ կեր, նոր գնա։ Հարկ։ Հարկ, ինչի՞ չես վերցնում հեռախոսը։ Զբաղված էի, ապեր։ Ինչով։ Մտածում էի վերադառնայի հին գործիս։ Չէ, կարևոր չի, լավ, ասա, ինչ ա եղել։ Ես Դերենիկի հետ խոսացի, ոչ մի ձև դեռ չեմ կարողանում համոզել, բայց վստահ եմ, մի քանի օր որ անցնի, մի քիչ կփափկի։ Ուզում եմ ասել, չնայած։ Ապեր, ես գործի համար չեմ նեղվում։ Ես ահա շատ նեղվում եմ, որ մաման մինչև հիմա գիտի, թե ես աշխատում եմ։ Եթե Դերենիկին համոզել չհաջողվեց, ես ընկերներիս հետ կխոսամ, քեզ ուրիշ տեղ աշխատանքային դասավորել եմ։ Հարուժան,